Նոր մշակութային հասցե Երևանում։ Իր դռներն է բացում HD Arena թատրոնը Հովհաննես Դավթյանի նախաձեռնությամբ։ Նորաբաց թատրոնը պատրաստվում է հանդես գալ որպես նոր հարթակ մոնոներկայացումների, ստենդափ ներկայացումների և համերգային ծրագրերի համար, միավորելով տարբեր ժանրերը մեկ բեմում։ Ինքը տարբերվում է նախ, որ հենց հստակ թատրոն չի, ֆորմայով ինքը արենա է, կլոր չի, այսինքն կրկեսի պես կիսակլոր է, կիսաարենա, դրանով, որ այդպիսի դահլիճ չկա։ Իր տեղաքանակներով է տարբերվում, որովհետև ես ինչքանով որ տեղեկացված եմ, Երևան քաղաքում, Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես կարելի ասել, կան 300 տեղանոց դահլիճներ, 300, 310, այսպես, և արդեն 600, 700, 800 ու 1000 ավել։ Սա 428, 430 տեղ ա, որ տենց իր քանակով էլ ա յուրահատուկ։ Թատրոնի հիմնադրման գաղափարը, ինչպես նշում է Դավթյանը, եղել է մանկուց։ Թատրոն բացելու գաղափարը ծնվել է երևի իմ ծնվելու հետ, որտեղ ես մանկուց շատ սիրել եմ թատրոնը, որոշել եմ, որ պիտի զբաղվեմ դրանով և երազանք ա եղել։ Ես ամեն ինչին երազանք չեմ սիրում ասել, նպատակ ավելի շատ ասում եմ, բայց սա իրոք երազանք ա եղել ունենալ թատրոն, բացել թատրոն, դա ամենավեհ բաներից մեկն է այս մեր գործում ինձ համար։ Եվ տենց կամաց-կամաց մոտեցանք այդ գաղափարին ժամանակի ընթացքում։ Բացման արարողությունը մեկնարկեց խորհրդանշական ժապավենի կտրմամբ։ Միջոցառմանը ներկա էին արվեստի ոլորտի ներկայացուցիչներ, գործընկերներ և հյուրեր, ովքեր եկել էին աջակցելու այս նոր նախաձեռնությանը։ Երեկոյի ընթացքում հյուրերը ոչ միայն ծանոթացան նորաբաց տարածքին, այլև հնարավորություն ունեցան անմիջապես զգալու այդ մթնոլորտը։ Միջոցառման ավարտին Հովհաննես Դավթյանը հանդես եկավ ստենդափ ներկայացմամբ։ Էլեն Խուդոյան, Սեյրան Հակոբյան, Հորիզոն։